Հայաստանի զարգացման հիմնադրամը սեպտեմբերի 19-ից 22-ը Meridian Expo կենտրոնում կազմակերպել է արտադրված է Հայաստանում 2016 ցուցահանդեսը։ Սա Հայաստանում տեղի ունեցող միջազգային իրադարձություն է, որը յուրօրինակ հաշվետվություն է հայրենական արտադրության արդյունքների ու ներուժի մասին եւ արդեն երրորդ տարին անընդմեջ կազմակերպվում է հիմնադրամի կողմից կառավարության աջակցությամբ։ Թե իրականում ինչով է առանձնանում այս ցուցահանդեսը կազմակերպված նախորդ ցուցահանդեսից գլխավոր կազմակերպիչ հետևյալը նշեց. Այսօր երկրորդ տարին է, որ մենք անում ենք Made in Armenia Հայաստանի արտադրված ցուցահանդեսը եւ դարբնվում է այս տարի անումով այն իրողությամբ, որ նախ ունենք շատ ավելի մեծ հետաքրքրվածություն, ունենք 330 ընկերություն, ավելի քան 330 ընկերություն, որոնք մասնակցում են։ Նաեւ այս տարի մենք ավելացնենք նաեւ ቱրիզմի, ուրեմն ընկերությունների տաղավարները, դա նաեւ մեծ նորություն է այս տարի։ Գասեի, որ նաեւ հետաքրքրություն կա արտերկրից բավականին տարբեր երկրներից, Լիտվանիայից, Իրաքից, եւ ունենք նաեւ ներդրողների այց, որ բավականին մեծ հետաքրքրություն կա Հայաստանում համագործակցության միջոցով ընկերություններ հիմնելու ուղղությամբ։ Արտադրված է Հայաստանում 2016 հայկական արտադրանքի ու ծառայությունների ցուցահանդեսին Հայաստանից եւ Արցախից մասնակցում է շուրջ 320 ընկերություն սննդի, ոսկերչության, ալկոհոլային խմիչքների, թեթև արդյունաբերության, դեղագործության, հանքարդյունաբերության, շինանյութերի, ճշգրիտ մեքենաշինության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներից։ Արտադրված է Հայաստանում 2016-ի հիմնական նպատակն է ցուցադրել Հայաստանի արդյունաբերության առկա ներուժը, զարգացման հնարավորությունները, նպաստել նոր շուկաների բացահայտմանը։ Իսկապես սա մեր տնտեսության ստեղության զորահանդեսն է եւ պատահական չէ, որ սկսած տեխնոլոգիական ապրանքներից ավարտված սննդի մասով եւ ծառայություններ մենք կարող ենք այսօր պարտորեն ասել, որ ունենք այդ ներուժը եւ այո, տնտեսության մեջ որոշակի դրական փոփոխություններ իրականացնելով, աշխուժացնելով կկարողանանք ոտքի կանգնեցնել ողջ տնտեսական ուղղվածությամբ մեր ներուժը։ Սեպտեմբերի 20-ին արտադրված է Հայաստանում 2016 ցուցահանդեսի շրջանակում Հայաստանի զարգացման հիմնադրամը կազմակերպել է նաև Հայաստանը որպես կամուրջ դեպի մեծ շուկաներ տնտեսական համաժողովը, որտեղ կքննարկվեն ներդրումային ծրագրեր տրանսպորտի, դեղագործության, գյուղատնտեսության ոլորտներից։ Համաժողովին կմասնակցեն պետական եւ մասնավոր հատվածի ներկայացուցիչներ Հայաստանից, ՅԱՏՄ անդամ մյուս երկրներից եւ Իրանից։